Արտակ ես չես անում, հոպ, տանըտ փագի զոր կլնի շուչվի, ուղավորդ։ ՀԿ անդամ Արտակ Խաչատրյանին հետազոտելուց հետո այսօր վիրահատեցին նրա քիթը։ Մալացաբժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ Ռոբերտ Կուղիլյանն ասաց, որ նա վնասված այլ օրգաններ չունի։ Առողջական վիճակը եղել է բավարար եւ ստեղ բերելու ժամանակ, հետազոտություններով պարզվել է, որ կա քթի ոսկրերի կոտրվածք տեղաշարժով, գիշերն անցկացրել է շատ հանգիստ, այսօր պլանավորված ձևով հիվանդը բարձրացվել է վիրահատարան, վիրահատվել է։ Բժիշկը հավաստիացնում է, որ Արտակը մեկ շաբաթում լիարժեք կապաքինվի։ Նշենք, որ քննչական կոմիտեի փոխանցմամբ Արտակ Խաչատրյանին առևանգելու դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 131-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով։ Մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ մարդուն առևանգելու փաստով։ Տվյալ հոդվածը նախատեսում է ազատազրկում 4-ից 8 տարի ժամկետով։ Բռնության եւ մարմնական վնասվածքի մասով հոդված գոնե առայժմ քրեական գործում չկա։ Այսօր Մալացաբժշկական կենտրոնում գործը վարող քննիչները հարցաքննում էին Արտակի եղբորը Արտյոմ Խաչատրյանին։ Իհարկե շատ խոր անվստահություն ունեմ մեր իրավապահ համակարգի վրա, որովհետև արդեն ես պնդում եմ, որ շատ են ուշացնում, որովհետև այն տարածքում, որտեղից որ առևանգել են Արտակին, այդտեղ կամերաներ աշխատում, դժվար չի ֆիքսել, վերջը մեքենայի գույնը պարզ է, մեքենայի տեսակը պարզ է, դժվար չի ֆիքսել, թե Երևան քաղաքում քանի մեքենա կա, այդ պահին որ մեքենան է եղել, պետհամարանիշներ են եղել, տղաները փաստում են, որ պետհամարանիշներով են եղել, Աստված տա, որ բացահայտվի մինչև վերջ, բայց ես անկեղծ որ ասեմ, դեռ այդ վստահությունը չեմ տեսնում։ Արտյոմ Խաչատրյանն ասում է, որ իրենց չի բավարարի քրեական գործի հարուցումը միայն առևանգման հոդվածով։ Ես ի սկզբանե պնդել եմ, հայտարարել եմ, որ ուղիղ կապ եմ տեսնում Արտակի հանրային հասարակական գործունեության, եւ այս միջադեպի հետ, այսինքն այստեղ եւ խոսքի ազատություն, եւ մարդու իրավունքներ, եւ քաղաքական հետապնդումներ, իհարկե միայն խուլիգանական առևանգում իհարկե չի բավարարում եւ չի բավարարի։